Պիտի անընդհատ պատրաստ ըլլաս, անընդհատ, աչքդ այդ բագոտի մեջ։ Անցնելու է ընդամենը 7 տարի, եւ դուք ունենալու եք անկախ պետականություն, դուք ունենալու եք ինքներդ ձեր ճակատագիրը որոշելու հնարավորություն, ունենալու եք ազգային բանակ, ունենալու եք Հայաստանին միացած Արցախ։ Ուղղակի խաթարվել է մեր հավատը մեր ուժերի նկատմամբ։ Հիմա հարկավոր է եւս մի հարված, հարկավոր է եւս մի արթնացում, այսպես ցնցում։ Եվ ցնցում մենք պիտի անենք դարձյալ հին տղաներով, որպեսզի մեր բանակը մեզանից ոչ։